Ողջույն մեդիա կենտրոնում այսօր մենք քննարկում ենք հրավիրել թեման հանկարծնաբերության հաշվետու և թափանցիկ կառավարման մտահարավերներն ու խնդիրներն են։ Այս շրջանակներում մենք ունենք բանախոսներ, ես ներկայացնեմ բանախոսներին Արմեն Ստեփանյան, Լիդիա ընկերության կայուն զարգացման գծով ավագ մենեջեր, Խաչիկ Հակոբյան, բնապահպանության նախարարի տեղակալ և էկոիրավունք նախագահ Արթուր Գրիգորյան։ Ողջույն։ Որեր առաջ հայտարարվեց արդեն պաշտոնապես և ներկայացական կերպով, որ Հայաստանը անդամակցության հայտ է ներկայացրել արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը, աշխատանքային խումբ կազմավորված, որի մեջ ներգրավված են թե քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, թե պետության ներկայացուցիչները և թե բիզնեսի ներկայացուցիչներ, և հենց այդ ֆորմատով էլ մենք փորձել ենք քննարկումը կազմակերպել։ Ինչու են կարևորել, հանկարծունաբերությունը հանդիսանում է Հայաստանում բավականին արագ զարգացող ճյուղերից մեկը, և այդ թափանցիկության և հաշվետվության խնդիրը կարծես թե շատ է քննարկման առարկադարձրել, ինչքանով է թափանցիկ, ինչքանով է հաշվետու, և սա այս արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը բնական պաշարների բաց ու հաշվետու կառավարում խթանող համաշխարհային ստանդարտ է, որին անդամակցում են 51 երկիր, և ինչպես ներկայացման ժամանակ նշվեց հենց վարչապետի կողմից, որ մի քանի առումով սա դրական տեղաշարժ է, ներդրումային ֆոնդ բարելավում երկրի, երկրորդ հավասար խաղի կանոնների սահմանում հանկարծնաբերող ընկերությունների կողմից, և երրորդ քաղաքացիական հասարակության համար արդեն ավելի հաշվետու և թափանցիկ ոլորտ, այսինքն քաղաքացիները կարող են հնարավորինս վերահսկել ֆինանսական թափանցիկություն առաջի հերթին։ Ինչքան ես հասկացա, այս միջազգային կառույցը նման հնարավորություններ ընձեռում է, թե մենք ինչքանով կռեալիզացնենք արդեն ցույց կտա ժամանակը։ Ինչքանով էր մեզ պետք նման միջազգային կառույցի անդամակցությունը։ Խնդրեմ, պարոն Հակոբյան, կարող եք դուք որպես կառավարության ներկայացուցիչ ինչ տալիս մեզ։ Շնորհակալություն։ Նախ եւ առաջ Շնորհակալություն։ Նախ եւ առաջ թույլ տվեք երևի թե կիսեմ ձեզ հետ եկածնեմ, թե ինչ կարգավիճակում ենք հիմա գտնվում ԱՃԹՆ-ի, այո, անդամակցության առումով։ Դուք գիտեք, որ արի կես առաջ կառավարությունը բարձր մակարդակով հայտարարություններ արել և հայտարարել իր պատրաստականության վերաբերյալ արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը ընդհանրագրվելու համար, որպես գործընթացը համակարգող կառավարության աշխատակազմ մի ղեկավար նախարարներ նշանակվել, պարոն Դավիթ Հարությունյանը, և բականին մեծ և արդյունավետ աշխատանք տարվեց 1.5 տարվա ընթացքում, ուրեմն համապատասխան բոլոր նախապատրաստական աշխատանքները 1.5 տարվա ընթացքում պաշտպան ձևով իրականացվեցին, ամենակարևոր ձեռբերումներից մեկը դա բազմաշահառու ուրեմն խորհրդի ձևավորումներ, որը որ երեք դեր նշած ուրեմն թևերին ներառում է լոր սեղանի շուրջ, հա, և ի վերջո մենք կարողացանք 2016 թվականի դեկտեմբերի 26-ին ուրեմն որոշում կայացնել, հաստատել ուրեմն երկրի տեխնատության հայտը և ուղարկել ուրեմն ԱՃԹՆ միջազգային քարտուղարություն։ Այստեղ կարծում եմ շատ կարևոր է նշել, որ ԱՃԹՆ ստանդարտին համապատասխան բոլոր որոշումները կայացվում են համատեղ միաձայն կոնսենսուսի գալու սկզբունքով, և հայտը նույնպես ընդունվեց կոնսենսուսով և ուղարկեց քարտուղարություն։ Քարտուղարությունը դրան հաջորդող առաջին իսկ նիստին, մարտի 8-ին, ուրեմն Կոլումբիայի հանրապետության մայրաքաղաքում, Բոգոտայում, որտեղ ընթանում էր 36-րդ նիստը, լսեց Հայաստանի անդամակցության հայտը և հաշվետվությունը և տարված աշխատանքները թիմի, և Հայաստանը միաձայն տեխնածու երկիր։ Սա տալիս է, նախ պետությունը ամենաբարձր մակարդակով հավաստում է, որ ինքը պատասխանատու է գնալ հանքարդյունաբերության ոլորտում համագործակցության, հանրության, կանխարգելության հետ, որիսի բոլոր ուրեմն ֆինանսական հաշվետվությունները լինեն հնարավորինս թափանցիկ, հնարավորինս հասանելի հանրության համար, հա։ Սրանով մենք պարտավորվում ենք, որ միջազգային լավագույն փորձը կարողանանք տեղանացնել մեր հանրապետությունում տեխնոլոգիաների առումով, ինք միջազգային հեղինակության շնորհիվ բերում է և գրավչություն է առաջացնում միջազգային հեղինակավոր ուրեմն կազմակերպությունների համար, որոնք կշարունակեն կամ միգուցե կսկսեն նոր հանքարծունաբերության մասով իրենց գործունեությունը, որոնց կողմից ընդունելի կլինեն միջազգային ստանդարտներին համապատասխան հանքարծունաբերական ուրեմն նորմերը։
Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, քաղաքացիական հասարակությունը բավականին ակտիվ է հանքարդյունաբերության հետ կապված խնդիրներում, եւ արդյոք այս ֆորմատը հնարավորություն կտա այնքանով ինչքանով վերահսկել եւ հաշվետվություն պահանջել ոլորտից եւ ինչ ոչ նաեւ պետությունից, եւ արդյոք այս կոռուպցիոն ռիսկերի նվազմանը կարող է խթանել։ Ես մի քիչ հեռվից գնա, դուք որ ներկայացրեցիք, ասես նախ եւ առաջ ոչ թե նախաձեռնության հիմնական իմաստն է, որ կարող է հնարավոր լինի վերահսկելի դարձնել դաշտը, այլ մասնակցել դաշտի կառավարմանը, իսկ ոլորտը, հանքարդարության ոլորտը, որտեղ կան թափանցիկության խնդիրներ եւ այլն, պարզապես այդ նախաձեռնության հիմնական արժեքը ոչ թե բարձրացնելը նրա թափանցիկությունը եւ ոչ միայն բարձրացնելը նրա թափանցիկությունը, այլ որ այդ թվում նաեւ քաղ հասարակությունը մասնակցի ոլորտի կառավարման հարցերին։ Այդ բազմաշահառուխումը, որ ստեղծել է, որտեղ ներգրավված են քաղաքացիական հասարակության, պետական կառավարման մարմինների եւ ընկերությունների ներկայացուցիչները, նրանք որոշումները կայացնում են կոնսենսուսով եւ այդ որոշումները վերաբերում ոլորտի կառավարմանը, սկսած իրավական դաշտի կանոնակարգումից, ինստիտուցիոնալ խնդիրների կանոնակարգումից եւ այլ բազմաթիվ այլ խնդիրներ։ Վերահասկելիությունը մի բաղադրիչ է ընդամենը, եւ դրա նոր արարությունն էլ, նորամուծությունն էլ կայանում է հիմնական շեշտներանում, որ 2020 թվականից սկսած գործելու է այսպես կոչված beneficial ownership, անգլերեն բիզի երույթ կա, որը վերաբերում է իրական շահառուներին, ընկերությունների իրական սեփականատերին, թե ովքեր են իրական այդ ընկերությունների սեփականատերը։ Մենք ունենք չերկված փաստեր, որ պետական իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչները այս կամ այն ժամանակահատվածում, գուցե նաև հիմա, իրապետում են օֆշորային ինչ-որ ընկերությունների կամ մասն ազում այդ ընկերությունների, որոնք իրականացման դեր կօգտագործում։ Սա հաշվետվողականության եւ թափանցիկության մասով, այսինքն նախաձեռնությունը նպաստել է նրան, որպեսզի այս հարցերը ամենաբարձր մակարդակով եւս լուծվեն, եւ 2020 թվականից սկսած հաշվետվության EIT-ի այդ հաշվետվության հաշվետվությունը այս տարի, չէ, հաջորդ տարի։ Տարի ու կես հետո նա մի խոսքով, հիմա շեշտադրումները շատ կարևոր են, որպեսզի նախաձեռնության կարևորությունը ընդգծի։ Նախաձեռնությունը հերթական ինչ-որ հակակոռուպցիա խորհուրդը չէ, որը խորհրդատվական մարմին է։ Նախաձեռնությունը, ինչպես դեսպան, Մեծ Բրիտանիայի դեսպան նշեց քննարկման ժամանակ, ունի ատամներ։ Այսինքն նախաձեռնությունը, որ ունի կոնսենսուսային որոշումներ կայացնելու հնարավորություն, դրանով այդ նախաձեռնությունը ունի առավարման պրոցեսին մասնակցելու հնարավորություն, եւ քաղաքացիական դերը այստեղ հենց բալանսավորող է լինելու, քանի որ ընկերությունը եւ պետությունը ավելի շատ են միմյանց հետ ֆորմալ իմաստով շփվում հաշվետվությունների եւ այլն իմաստով, քաղաքացիականը չի ներգրավում այդ պրոցեսին։ Թեև Հայաստանում խոշ հաշվով կան գործիքներ, որոնք որ թափանցիկությունը բավականին բարձր են պահում այդ ֆորմալ հաշվետվականության, բայց իրականում թե ինչ կա դրա տակ, այ քաղաքացիականը պետք է արդեն ակտիվ իր մասնակցությամբ եւ անմիջական ներգրավվածությամբ ներքին պրոցեդուրաներին տեղեկացվի եւ փոսի ազդելի, բայց եւ բանասավորել։ Շնորհակալություն, այսինքն այն ձևաչափն է, որը կարող ենք ասել բավարարում է քաղաքացիական հասարակությանը ոլորտի կառավարմանը եւ վերահսկողությանը մասնակցելու առումով։ Տեսեք, շատ չեմ ուզում վերամբաց բառերով ասել, այլ քաղաքացիական հասարակությունը բավական բազմաշերտ է եւ կան շատ տարբեր խմբեր, տարբեր մոտեցումներով։ Կան ընդհուպ խմբեր, ովքեր որ դում են արտահայտում նախաձեռնությանը, այն իմաստով, որ այն հիմնավորումը, որ նախաձեռնությունը նպաստում է ընդգրկօգտագործման ոլորտում ինվեստիցիաների ավելացմանը, որը այսօրվա իրավիճակում նախընտրելի է, քանի որ ընդգրկօգտագործումը Հայաստանում գտնվում է ահագին ապատասխանատու վիճակում այս բայդրությամբ, ես սուբյեկտիվ կարծիք ենկալենք։ Իսկ նախաձեռնությունը իրականում ոչ թե ինվեստիցիաներ ապահովում այդ ոլորտում, այլ եթե լինեն ինվեստիցիաներ, ապա դրանք պետք է լինեն միայն փոփոխությունների եւ պատասխանատու ձևաչափի ձևավորումից հետո։ Այսինքն բազմաֆունկցիոնալ փոփոխություններ պետք է լինեն, որտեղ որի արդյունքում կբաշխանա ընկերությունների, պետության վերահսկողության եւ այլնի մշակույթը, սոցիալական եւ բնապահպանական պատասխանատվության տեսանկյունից, պայմանական, ասենք, պատասխանատու հանքարդարություն, որի պարագայում ինվեստիցիաները մոտավորապես համարժեք են, ասենք, սննդի արդյունաբերությունում կամ այլ ոլորտներում ինվեստիցիաներին, որոնք որ չի ունենա այն ծանր այնքան ծառաբեռնի շրջակա միջավայրը թափոններով եւ վնասած բուսական հետվանքներով, ինչպես որ այսօր։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, դուք այն մեկ ընկերություններից եք, որոնք ընդգրկված այն 4-ից մեկն եք, որոնք ընդգրկված են բազմաշահառու խմբում, եւ հարցը առաջանում, ինչին է պետք ձեզ նու հանքարդյունաբերող ընկերություններին միանալ այս ձևաչափին, ենթարկվել միջազգային ստանդարտներին, այս արդյոք սա կարող է խթանել բիզնեսի զարգացում, հաշվի առնելով Հայաստանյան իրողությունները։
Շնորհակալություն։ Ասեմ, որ ընկերությունների դիրքորոշումը հենց ամասնությամբ հենց կանում է սատարելու մեջ նման նախաձեռնությունների, որոնք ոչ միայն բարձրացնում են թափանցիկությունը ոլորտի, այլ նաև սահմանել են հավասար խաղի կանոններ բոլորի համար։ Այսինքն ավելի թափանցիկ, ավելի հավասար կանոնների դեպքում առաջին շահում է հենց բիզնեսը, ավելի լավ փորձակնություն ասելու դեպքում ավելի թափանցիկ, ավելի պարզ լինելու դեպքում լինում խուսափել տարբեր տեսակի ինչ-որ նիգուցե նաև դավադությունների տեսություններից։ Ինչքան ավելի թափանցիկ, այդքան ավելի լավ, ինչքան ավելի խաղ կանոններ հավասար, այդքան ավելի լավ։ Դրանից առաջի հերթին իհարկե շահում է կառավարությունը, իհարկե շահում են հասարակական կազմակերպությունները, հասարակությունը, բայց միանշանակ բիզնեսը հանքարդյունաբերությունը հենց ինքը շահում է։ Շնորհակալություն։ հանքարդյունաբերության, ինչպես սկզբում նշեցի, խնդիրը Հայաստանում բավականին մեծ արձագանք է ստանում, երևի կապված այն բանից, որ բավականին շատ հանքեր են շահագործվում Հայաստանը, և Հայաստանում ընդունված է համարել, որ Հայաստան երկրում հասկական ծավալ ունի հանքարդյունաբերությունը, սակայն համաշխարհային բանկի վերջին զեկույցում, երբ նայում ենք մետաղական հանքերից, ընդամենը 3-ն են, որ համապատասխանում է միջազգային ստանդարտներով, մրցունակ են։ Արդյոք դրանից կարող ենք եզրակացնել, որ Հայաստանում հանքարդյունաբերության ծավալը այդքան մեծ չէ, ինչքան շատ են մանր հանքերը, որոնք ստեղծում են թե թափանցիկության խնդիր, թե բնապահպանական խնդիրներ։ Շնորհակալություն։ Այն շատ ճիշտ գետին հենց խցիկ։ Իրականում կառավարությունը հայեցակարգ է մշակում այս պայմանությամբ ընդ օգտագործման, դա անվանել են հանքարդյունաբերության զարգացման հայեցակարգ, բայց ես առաջարկություններ եմ ներկայացրել, որ այն վերափոխեն ընդ օգտագործման հայեցակարգի, քանի որ խոսքը ոչ թե ինդուստրիայի ինչ-որ ճյուղի զարգացման մասն է, այլ ոլորտի ամբողջական կանոնակարգման։ Եւ եթե այնտեղ նայեք, ահա ներկայիս դեր կան, որոնք դուր են գալիս, խոսքը վերաբերում է հենց այդ մանը եւ միջին մետաղական հանքավայրերին, որոնք անգլերեն այդ տերմին կա cost benefit, հա, իրանք ծախածածկող են, այն վնասը, որը որ նրանք տալիս են սոցիալական եւ բնապահպանական իմաստով, իր տված օգուտը, օգուտածը հասկանում ենք հանրային շահի տեսակից, կն ինչ հանրությունը օգտվում, ինչ անկեցությունը օգտվում, դա այլ հարց է, ինչ հանրությունը օգտվում, որքան հարկեր ապահով, որքան այս սոցիալական օգուտներ տալիս, այդ տեսանկյունից փոքր եւ միջին հանքավայրերը այս պահիդրությամբ չունեն այն էկվիվալենտը օգտակարության, թույլատրություն տրվի դրան շահագործելու, այն էլ Հայաստանի պես երկրում, որտեղ որ կենսաբազմազանությունը շատ հարուստ է եւ կենսաբազմազանությունը պատճառված վնասը շատ ավելի մեծ է, քան օգուտը, որը որ փոքր մի պատճեղ բանից կարելի է ստանալ։ Սա ասեմ, որ նաեւ համաշխարհային բանկի զեկույցների մեջ արտացոլվում, նաեւ ամերիկյան համասարանի հետազոտությունները իրականացրել այս առումով, եւ կարծես թե կա ընդհանուր մոտեցում, որ փոքր եւ միջին հանքավայրերը ավելի շատ առաջացնում են սոցիալական բողոք, ավելի շատ վնաս, ավելի շատ ներողություն, էկոլոգիական խնդիրներ, քան կոնկրետ տնտեսական օգուտներ։ Ինչ պետք է արգելվի մանր հանքերի շահագործումը, որոնք նման ավելի շատ բնապահպանական խնդիրներ են առաջացնում, քան օգուտներ բեն, թե հասարակությանը, թե բիզնեսը։ Հասկացա ձեր հարցը, տեսեք, հարցը չի դրվում արգելվի թե չարգելվի, հարցը դրվում է կանոնակարգվի։ Եթե ինքը ոլորտը կանոնակարգվում է միջազգային ստանդարտներին համապատասխան, պահանջում են բարձր տեխնոլոգիաներ, սոցիալական պատասխանության բարձր չափանիշներ եւ մնացած բոլոր պատասխանատու հանքարդյունաբերության կոմպոնենտները, այդ պարագայում այդ հանքավայրերը պարզապես չեն կարող շահագործվել, քանի որ ոչ ոք ձեռնտու չի այդ պայմաններում հանքավայրը շահագործել։ Այսինքն դարձի լիարժեք իրավական եւ ինստիտուցիոնալ կանոնակարգումը, թե փորձագիտական համակարգը նորմալ աշխատի, նորմալ փորձարկումը իրականացվի, որտեղ որ լիարժեք պատկերը կերվա ցեղական միջավայրի ազդեցության եւ այլն, այդ պրոգրամը տվել հանքավայրը կամ հենց նախաձեռնողը չի սկսի շահագործման պրոցեսը, որը տնտեսական տեսակից ձեռնտու չի, կամ պետական բնապահպանական փորձարկումը կամ մնացած փորձարկումները տան բացական եզրակացություն, խոսքը ինչ որ մեթոդով արգելու մասին չի, խոսքը կանոնակարգելու մասին է, որ բնականից կբերի այդ դրանց, այո, հասկանալ։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Ինչու՞ միչև մա չի կարգավորվել այդ ոլորտը, հատկապես այդ հանգերի հետ կապված, կարծես թե ամբողջ Հայաստանը հանգեր են, սակայն երբ նայում ես, ասենք, հաշվետվությունը, օրինակ խոշոր հարկատունների առաջին հարկատունների, այնտեղ 2-3 հանքարդյունաբերական ընկերություն կա, բնացած ինչով են զբաղված, թե այնքան փոքր են, որ նրանց տնտեսական ազդեցությունը էական չէ եւ չն երևում, այդ դեպքում ինչու են թույլ տալիս շահագործել։ Ես կգնամ, որ դուք նայեք իրականությանը եւ տեսնեք, որ իրականում հանքարդյունաբերությունը կանոնակարգվում է,
եւ համապատասխան օրենսդրությամբ եւ համապատասխան ենթաօրենսդրական ակտերով եւ առհասարակ այն ընկերությունները, որոնք որ շահգործում են հանքեր, նրանք որպես կանոն բավականին կազմակերպված եւ ինքնակազմակերպված են։ Այլ բան է խոսել արդյունավետության մասին, այլ բան է խոսել նոր պահանջներին, նոր մարտահրավերներին համահունչ է թե որ եւ ինչ ունենք այդտեղ անելու։ Այստեղ ունենք շատ բան անելու։ Սկսած շրջակայական միջավայրի ազդեցության գնահատումից, փորձակենությունից, որտեղ որ գիտեք ցանկացած պահի ուրեմն զարգացումը ամբիկանալի ճիշտ է, այսինքն ամեն վարկյան մենք պետք է աշխատենք սովորությամբ, եւ մենք 17 վականին մեր խնդիր ենք դրել, որպեսզի կարողանանք նույն փորձակնության մասով առանձին բաղադրիչներում ունենալ, զարգացնել համապատասխան մեթոդոլոգիաներ, հա, յուրաքանչյուր բաղադրիչի մասով, եւ վերջնարդյունքում մենք ունենանք ավելի կատարելագործակ շմակ գործընթաց։ Զուգահեռաբար գնում ենք շմագուրենքի փոփոխությունների փաթեթը, որը ըստ պահին հանրային լսումների քննարկումների փուլում է։ Ինչ վերաբերում է հանգստանաբերության հայցակարգին, զուգահեռ ուրեմն ընդանում է բնական ռեսուրսների հայցակարգի մշակումը, որը հնարավորություն է տալու, որ զուգահեռ հանքարսանբերական ուրեմն գրավչություն ներկայացնող բնական ռեսուրսներից չտանջատել անտառը, առհասարակ էկոհամակարգերը, կենսաբազմազանությունը եւ համապատասխան քարտերով լուծումներ տալ եւ ազգային առաջնահերթություններ սահմանել ըստ էկոհամակարգային լուծումների եւ գերակայությունները, փորձել մրցակցային դաշտում նաեւ ապացուցել, հասկանալ, որ այստեղ եթե ունենք բնական գրավչություն, որը համակարգի տեսքով է, մենք արժանապատիվ ձևով ապացուցենք, որ ներեք հանկարծ ընդանք այստեղ չի կարող ունենալ, նույն եկամուտը կարող են գեներացնել։ Պատահական չէ, որ ինքնակառավարության ծրագրի մեջ մենք դրել ենք բնական էկոհամակարգերը առևտրայնացնելու խնդիրը, այսինքն էկոտուրիստական ենթակառուցվածքների զարգացումը, եւ որպես հանքարստաբերության այլ ընտրանք ժամանակի ընթացքում հասնենք նույն էկոտուրիզմի ուրեմն զարգացումը եւ կանոնակարգումը, և կարծում եմ այս կարգավորման տրամաբանության մեջ նույն ԱԳԹՆ-ի անդամակցումը նույնպես կանոնակարգման լրացուցիչ հնարավորությունների շնորհակալություն պարոն Ստեփանյան։ Նաեւ կարծիք, որ հանքարդյունաբերությունը, հանքարդյունաբերողները գերշահույթ են ապահովում, թալանում են երկրի ներքը, իսկ պետությունը եւ հասարակությունը բնականաբար ստանում են գրոշներ։ Վճարված հարկերի քանակը այդ մասը կարծես թե ես նշեցի, որ ընդամենը 2-3 հանքարդյունաբերող ընկերություն կա, և այդ տպավորությունը հա ստեղծվում, մնացածը չեն վճարում, կամ 2-3-ն են վճարում, կամ մնացածը չեն վճարում, կամ ինչ-որ այլ խնդիր կա այստեղ։ Շնորհակալություն ասեմ, այս հարցին պատասխանեմ նաև անդառնում ձեր նախորդ հարցին, որ հնչեց պարոն Հակոբյան և պարոն Քոյանին։ Ասեմ, որ այո, այդ 2-3-ն են տարիներ կախված տարբեր շուկայի տարբեր իրավիճակներից, լավ, վատ եւ միջին, միշտ այդ 2-3 ընկերությունը հայտնվում են խոշոր հարկատների ամենաբարձր ցանկերում։ Միգուցե դա նշանակում է, որ մանր եւ միջին եւ փոքր հանքավայրերի մասնաճարինը հարկերի մեջ քիչ է։ Սակայն ուզում եմ անդառնալ հարկերի տարաբերնվածությունը Հայաստանում, որ մի կարծիք է շրջանառվում, որ Հայաստանի Հանրապետությունը հարկերը ցածրեն։ Իրականում կան միջազգային հետազոտություններ իրականացված, մասնավորապես PwC-ի ընկերության կողմից, որը շատ ակտիվ է հանքարդյունաբերական հարկման հակատեսակների միջազգային եւ տարբեր երկրների իրավիճակը եւ տոկոսադրույքները համադրում է իրեն, եւ եթե նայենք զարգացած հանքարդյունաբերական երկրների և համատեք Հայաստան նրանց հետ, ապա Հայաստանում գործող հանքարդյունաբերական հարկումը միջին և միջինից բարձր է դասվում, այսինքն նա միջազգային, եթե առումով նայենք, ապա ցածր չէ միանշանակ։ Ինչ վերաբերում է մանր և միջին այսպես կոչված հանքավայրերին, պարոն Գրիգորյանը շատ ճիշտ դիտարկում արեց, որ այդ cost benefit կամ այլ լեզվով ասած տեխնիկատնտեսական հիմնավորում կամ feasibility study, ավելի միջազգային տերմինոլոգիայով, այդ հետազոտությունը պետք է առաջերթին իրականացնել, առաջերթին պետք է պարզել արդյոք հանքավայրը շահութաբեր լինել է թե չէ, այսինքն նա իրավունք ունի կոչվել հանքավայր թե ոչ։ Արդեն դրանից հետո իրականացվելու են պարտադիր երբով պետք է իրականացվեն, կամ դրանից հետո, կամ դրան զուգահեռ ցանկալի է իհարկե իրականացվեն բնապահպանական սոցիալական ազդեցության գնահատման ուղղված աշխատանքներ։ ԱՋԹՆ-ի
դերը նաև շատ դեպքում կայանում նրանում, մենք այսօր խոսեցինք ներդրումային գրավչությունը Հայաստանի Հանրապետությանը բացասնելու առումով, դա պարզապես ներդրումներ չեն, այլ նաև որակապես այլ ներդրումների մասին ենք խոսում, ավելի պատասխանատու ոչ միայն հանքարդյունաբերական ընկերություններ կարող են հայտնվել մեր երկրում, այլ նաև պատասխանատու ֆինանսավորողներ կարող են հայտնվել, այսինքն մարդիկ, որոնք հետաքրքրված են, այսինքն ինստիտուտներ, որոնք բանկեր ինստիտուտներ, որոնք հետաքրքրված են, որ իրենց ծախսված ցենտը բացասական նա պահպանական սոցիալական ազդեցության չհանգեցնի, բոլոր ռիսկերը լինեն գնահատված եւ կառավարելի եւ համապատասխան նվազեցման միջոցառումները տեղ գտածելն են բոլոր փաստաթղթերում։ Շնորհակալություն, փորձենք ամփոփել, շատերի մոտ հարց առաջանում, թե ինչպես է ասվում, որ կան երկրներ, որտեղ հանքարդյունաբերությունից շահում են, օրինակ Շվեդիա, Ավստրալիա, եւ կան երկրներ, որտեղ հանքարդյունաբերության պատճառով խայտառակ իրավիճակ է, թե բնապահպանական, թե կոռուպցիոն ռիսկների, Սիերա Լեոնեի օրինակ երևի բավարար է այստեղ վերելու համար։ Այսինքն, ինչ է պետք, որպեսզի մենք ունենանք, այսպես ասած, միջազգային ստանդարտներին համապատասխան հանքարդյունաբերություն, որից թե պետությունը շահույթ ստանա, թե բիզնեսը, եւ բնականաբար չենք ունենա էկոլոգիական շատ լուրջ խնդիր, վերականգնելի խնդիրներ։ Պարոն Ակպյան, խնդրեմ։ Կարծում եմ, որ այստեղ բոլորս ունենք մեր դերակատարումը, պետությունը իր համապատասխան զսպշապիկները միշտ պետք է զգոն պահի եւ աշխատեցնի, բիզնեսին պիտի պարտադրենք, որ մաքսիմալ հնարավորությունների սահմաններում մաքսիմալ ներդրումները ուղղի նոր տեխնոլոգիաներին եւ շրջակա միջավայրին, առավելագույնը քիչ վնասացնելով իր գործնեությանը իրականացնելու, իսկ հասարակությունը երկու սեգմենտին էլ պիտի միշտ զգոն պահի։ Եվ կարծում եմ հենց այս ձևաչափը, որ այստեղ նստած ենք, որը նաև 15 հոգանոց մեծ բազմաշահառու խորհրդի ձևաչափ ունի EITI դրամաբանության մեջ, իր աշխատանքային ծրագրերով, իր միջոցառումների ծրագրերով շատ կարճ ժամանակ հետո տալու է տեսանելի արդյունքներ եւ նոր շունչ, նոր ուրակ այս ոլորտում։ Այդ նույն կազմակերպության անդամությունը, ըստ այդ կազմակերպության զեկույցի կամ գնահատականի, նշում է, որ ՀՆԱ-ի մոտ 2%-ի աճ է ապահովում միայն այդ կառույցին անդամակցությունը հետագայում։ Պարոն Գրիգորյան, ինչպես է լինում, որ ասենք Շվեդիայում էկոլոգիական խնդիրներ չկան, գրեթե չկան, լավ, այդպես ասենք, պետությունը պետության թույլտվությամբ և կարգավորման մեխանիզմներով շահագործում են հանքերը եւ այնտեղ չկան կարծես դժգոհություններ, ակնհայտ էկոլոգիան շատ ավելի լավ վիճակում է, քան մնացած երկրներում, իսկ Հայաստանում կան նման խնդիրներ, այստեղ բիզնեսի խնդիրն է, թե պետական կառավարման ստանդարտների խնդիրն է։ Նորից երկու տարի շեշտադրում ձեր կողմից, մեկ այն Շվեդիայի օրինակը, որը մեզ համար իմ գնահատմամբ առավել համեմատելի է, քան ասենք Ավստրալիա կամ Աֆրիկան ինչ-որ պետություններ, եւ երկրորդը դուք նշեցիք, որ ինչու այն չի բերում երկրի կամ արդյոք լիարի կառկակոնակարգված է, մի խոսքով ես ինձ չեմ հիշում կոնկրետ ինչպես դվագերպեցիք, խնդիրը հետեւյալն է, նախ եւ առաջ հենց պետք է ամբողջությամբ պարզել, թե ընդերկուտագործումը Հայաստանին ինչ է տալու, մշակել լարժեք քաղաքականություն, ինչպես պետք է իրականացվի ներկօգտագործումը, որը բացի հարկերից նաև բերի ընդհանուր տնտեսության զարգացման։ Եվ կամ հիմա Շվեդիայի օրինակին, Շվեդիան իր արդյունահանած ընդերքը գրեթե ամբողջությամբ օգտագործում է վերջնական առադրանք տալու համար, մենք վաճառում ենք խտանյութ, սա էլ հարցի պատասխանը, այսինքն դա աճատների խնդիրը չէ, ինդուստրիա զարգացման խնդիրն է, դա լիարժեք համապարփակ ոլորտի կառնակարգման զարգացման քաղաքականության մշակման հարց է, դնելով շեշտադրումներ, դնելով առաջնորդություններ, պարզելու համար, թե ինչ ենք մենք ուզում ստանանք այս ոլորտից։ ԱՉԹՆ-ի շրջանակներում կարա կանոնակարգվի ագին փոքր մի հատված, որը վերաբերում է ընդհանուր նախնական կանոնակարգումներին, սոցիալական պատասխանատվության բարձրացմանը, վերահսկելություն, թափանցկություն եւ այլ, բայց ԱՉԹՆ-ի շրջանակներում դու չես կարող կառավարության դեր կտարել եւ որոշել, թե ներկօգտագործման ենթակառուցվածքը ինչպես զարգացնես։ Մենք տալիս ենք խտանյութ եւ լավագույն դեպքում շատ փոքր ծավալով ինչ-որ սև մետաղ, ալավնդի գործարանը, մենք կարծում ենք ոսկու դիտկաներն են քիչ
պատրաստում, բայց փոշոր հաշվում ենք ունենք մալուխային մալուխների արտադրություն, ինչի՞ չունենք։ Մենք ունենք վերջնական արտադրանք չենք տալիս։ Եվ սա հենց ինդուստրիայի քաղաքական արմով, տնտեսական քաղաքականության տեսանկյունից ինդուստրիայի թերազումն է եւ կանակարգումների, то есть կառավարման բացակայությունը ամբողջական ինդուստրիայի։ Ու երբ որ հարցերաբերում եմ Շվեդիային, Շվեդիան ցե սոցիալական պատասխանատվության շատ բարձր մակարդակից, ինքը հենց ինդուստրիայի լիարժեք կանոնակարգման եւ ինդուստրիայից լիարժեք օգուտներ ստանալու վրա է ֆիքսված, եւ ոչ թե միայն ինչ որ բաղադրիչներ ունենալ, ասած թողնում։ Սա արդեն ավելի լայն կոնտեքստ է, քան միայն շնորհակալություն, երբ ես ուսումնա, պարոն Հակոբյան, ես հիմա ձեզ իրավունք կտամ, ուսումնասիրում եի ոլորտը ըստ տարբեր գնահատականների հնայի մեջ հանկարծնաբերության ոլորտը տալիս է 4.6%, հա, մոտավորապես 13 թվականի տվյալ եմ ես ասում։ Ծամանված է թիվ, միջնացված մի հատ թիվ, որը կազմում է 2.5%։ 2.5% միջնացված։ Բայց նա արտահամամ մեջ, էքսպորտի մեջ 50%-ից ավելը, որը իմ կարծիքով շատ ասիմետրիկ թվեր է։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Հակոբյան։ Ես շատ կարճ ուղղակի արձագանք եմ, որ այս մոտեցումը դրված է հայեցակարգում եւ հանքարսանբերության հայեցակարգում քննարկման ժամանակ ես գաղափարը պարտադիր ներառել ենք, իսկ ԱՉՏՆ-ը ամերիկանյան նշանակենք եւ խոսքի եւ անընդհատ ուղղորդելու եւ անընդհատ շեշտադրելու հնարավորությունը միշտ կա եւ կլինի։ Կտեսնենք մենք հայեցակարգի ընդունումից հետո, որ մաքսիմալ բոլոր արդյունահանմից հետո ենթարկվելական բոլոր ուղերը, որպեսզի ապահովեն Հայաստանը, ներել ենք որպես գերընթի։ Մեկ դիտարկում անեմ, երևի սա առաջին ձևաչափն է, որտեղ պետությունը, քաղաքացիական հասարակությունը եւ հանքարդյունաբերողները համատեղ աշխատում են։ Եղել է նման որևէ այլ ձևաչափ։ Ես երևի գործընկերների սանից փաստեմ, որ ոչ, սա առաջինն է եւ դրանով իսկ շատ արժևորված է եւ նաեւ որոշումների ընդունման մեխանիզմը, որը ես ամենասկզբում նշեցի, կոնսենսուսն է, այսինքն մենք ցանկացած խնդիր քննարկում ենք այնքան, որպեսզի բոլոր կողմերի համար լինեն ընդունելի եւ դրանից հետո նոր միայն գնում ենք առաջ։ Շնորհակալություն, եւ վերջում պարոն Ստեփան, եթե արձագանքելու խնդիր կա, պարզապես փորձեմ լրացնել գործընկերներից խոսքը Շվեդիայի օրինակին անդառնամ եւ մեկ այլ նախաձեռնություն, որը աշխարում գործում է, գոյություն ունի ֆինանսավորողների մեջ։ Այո, Շվեդիայի օրինակին ծանոթ ենք, Շվեդիայում, Շվեդիայի գրեթե ամբողջ տնտեսությունը հիմնված է հենց հանքարդյունաբերության վրա, այսինքն հանքարդյունաբերությունից հանքարդյունաբերության արտադրանքը այնուհետև օգտագործվում է տնտեսության տարբեր ճյուղերում։ Միևնույնն է, Շվեդիան էլ նաև արտահանում հանքահումք, մոտավորապես եթե չեմ սխալվում, Գերմանիան ներմուծում է մոտ 20%-ը Շվեդիայից ի տարբեր արդյունաբերական ճյուղերում։ Ինքը ինչ հանքարդյունաբերողը ինքը իրենով իր գործը կանում է նրանում, որ ընդդեմից հանի տարբեր մետաներ, ոսկու դեպքը իսկապես մի քիչ տարբեր է, որտեվ ձեռն ու վերջում է համաձուլված կստանալու, այդ սլիտկա կոճածը համաձուլված կստանալը, սակայն այլ հանքավայրերի կամ այլ արդյունաբերողների վրա դա ոչ միշտ է, որ տնտեսապես շահավետ է։ Այստեղ տնտեսության այլ ճյուղը պետք է զարգանան, լավ միջավայր, բարենպաստ միջավայրը պետք է ստեղծել, որ մարդիկ շահագրգռված են մալուխ արտադրելու կամ այլ բաներ, որոնք անմիջական կախվածություն ունեն եւ կապ ունեն հանքարդյունաբերական արտադրանքի հետ։ Մեկ այլ նախաձեռնություն, որի մասին ուզում եմ նշեմ, դա հավասարության սկզբունքներն են, այսպես կոչված աշխարհում, կամ ոնց որ անգլենում ասում են equator principles, ինչ է դա իրենց ներկայացնում, բանկեր, ֆինանսական ինստիտուտներ կամ կոմերցիոն բանկեր հավաքվել են մի նախաձեռնության շուրջ եւ ստորագրել են համաձայնագիր 11 սկզբունքների վերաբերյալ, որ շատ նման է նաեւ Հայաստանի օրենսդրության որոշումներով, նման է համաշխարհային բանկի մոտեցումներին, բայց վերաբերվում է հենց ֆինանսավորողներին։ Ինչ է նա իրենց ներկայացնում, նա բաժանում է աշխարհում անկախ երկրները երկու կատեգորիայի, բարձր եկամուտներ ունես, այն ուրիշ անուն ունի, ուղղակի դենց ընդհանուր բանկ, բարձր եկամուտ կամ բարձր ստանդարտներ ունեցող երկրներին եւ համատարած ցածր ստանդարտներ ունեցող երկրներին, ցավոք սրտի Հայաստանը երկրորդ կատեգորիայի մեջ է գտնվում։ Եվ ինչ ասում, ասում եմ, եթե դու ես նախաձեռնության անդամ ես եւ պատրաստվում ես պրոյեկտ ֆինանսավորել երկրորդ կատեգորիայի երկրներում, ապա պետք է անպայման առաջնորդվես այս սկզբունքներով։
Եվ հուսանք, համոզված ենք, որ աճեթնեն և մի քանի նախաձեռնություններ, որ Հայաստանը ուսով ենք դրա կանթմակցի, կնպաստեն հենց նման ինստիտուցիոնալ մոտեցում ունեցող ֆինանսավորողների ֆինանսավորին տեսնենք մեր երկրում Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ, այսքանով ավարտեմ, հակիր ներկայացնեմ չի մասին ենք խոսում, խոսում ենք մի նախաձեռնության մասին, որը միջազգային ստանդարտ է նպաստել է հանքարդյունաբերության ոլորտի թափանցիկության և հաշվետվության բարձրացմանը։ Հայաստանը անդամակցության հայտ է ներկայացրել արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը անդամակցելու, և մեկ կարևոր փաստ էլ ամրագրեցինք, որ սա միակ ձևաչափն է, որտեղ երեք կողմերը՝ բիզնես, քաղաքացիական հասարակություն և պետություն համատեղ պրոդուկտիվ և կառուցողական աշխատում են, և հուսանք, որ շուտով մենք որոշակի արդյունքներ այս ուղղությամբ կունենանք։ Շնորհակալություն, այսքանը։